Մերօրյա անմահացածներին շարքում է նաև Գարիկ Համլետի Գուլբանդյանը։ Ինչ նպատակներ ուներ մերօրյա հերոսը, երբ է վերջին անգամ խոսել ծնողների հետ, որտեղ է զոհվել, ինչ պայմաններում, այս եւ այլ հարցերի շուրջ զրուցել ենք մերօրյա հերոս Գարիկ Համլետի Գուլբանդյանի հայրիկի, Համլետ Գուլբանդյանի հետ։ Պան Գուլբանդյան, ուզում եմ խոսենք մերօրյա հերոս Գարիկ Գուլբանդյանի ձեր ողորթու մասին։ Նախ խոնարհվում եմ ձեր առաջ, ուզում եմ իմանալ, որ մենք բոլորս ձեր կողքին ենք եւ բոլորս հավերժ պարտքենք ձեզ։ Պան Գուլբանդյան, եկեք խոսենք Գարիկի մասին։ Ինչպիսի երեխա էր Գարիկը, ինչ նպատակներ ուներ, որոնք կիսատ մնացին, հա, եւ ի վերջո որտեղ եւ ինչ պայմաններում զոհվեց։ Ինչ դրամատրություններ երբ մեկնում էր ծառայության։ Սովորական զինվորական դրամատրություններ դպրոցը ավարտելուց ընթացող օրերը տեսափում բարդ։ Ուտացել երկու ամիս հետո դա։ Որտեղ էր ծառայում։ Մարդուն երկուսատ ծառայել փոխադրելով այն երրորդի զորք, երրորդ վաշտը։ Այսինքն զովելու օրը։ Զովելուց օրից մի օր առաջ, ասենք ինքը գիշերը դեյավ, զորքը փախցրել վերելուց, իրան նորից նույն տեղով պարկել։ Իսկ երբ եք վերջին անգամ խոսել մեր հերոսի հետ։ Ամիս 10-ը։ Ինչ էր պատմում, պան Գուլբանդյան։ Լավ եմ, սիրո։ Հաճախակի էր կապի դուրս գալիս այդ ընթացքում։ Հա։ Ամեն օր ամբողջ օրը խոսացել, սա ընկերներ հետ, սա գրպետ խոսացել։ Իմացել եմ, ոնց որ ինքը գիտեր։ Այսինքն հրաժեշտի նման էր խոսում, բոլորին ուզում էր հրաժեշտ տալ։ Ադենց է դուրս գալ, մորը դիրեկական։ Վերջին Ինչ ասեց վերջին անգամ, որ խոսեց, ինչ ասեց ձեզ։ Բան չասեց։ Պորտոնից է դիտա։ Նա։ Իսկ ինչ են պատմում Գարիկի ծառայակիցները Գարիկի մասին։ Ես ընդ իր ծառայակիցներն եմ տեսել, իրանց ասել կապցերներն եմ տեսել, հրամանտարությանը, ոչ թե ոչ մի բան կան։ Սա էլ լավ է։ Նրա մարտական ու մասին։ Ինչ է մարտական ու մենք ինչ։ Եթե դուք կապնաս մեր հետ եք գրում, տակտակ եք գրում, բայց իրականում զենք, զինվոր, բասեն դեպրոխ են իրակ։ Հավատում էր հաղթանակին, պան Գուլբանդյան։ Օրինակ եթե իրանց դավաճան են, հետա, ցավալի։ Պան Գուլբանդյան, ում եք ըստ ձեզ մեղավոր համարում ձեր որդու ու մեր մյուս հազարավոր հերոս տղաների, այսպես դեպս եք ինչ կատարել եք, օրինակ Ջալալի հրամանը, Արան Ջալալ ոչ մեկ չեր գարած, ինչպես կա առանց իր հրամանության, բանը մարդուն երկուսից շոֆեր ուզել բարդ, որ երրորդի զորքը դեպոր, նույն էլ բանը ես ինձ նաճալի շտաբեր են խոսացել, այդ մարդը դենց ասեց, ասեց Ջալալի հրամանն արել, իշխանան որ հետ են խոսացել, ասեց Ջալալի հրամանն արել։ Ծառայությունը ավարտելուց հետո ի՞նչ նպատակներ ունեի։ Այդքան չեք ասել, ասենք չեմ ասում։ Ի՞նչ նպատակներ ունեի, բարձր ծառայել եմ մի բան կա։ Նպատակներ շատ կա։ Սիրած աղջիկ ուներ։ Հա։ Այն որ խոսում էր այդ պատերազմի օրերին, օրինակ ինչ որ ասում էր, որ մամային լավ կնայեք, կամ չգիտեմ, հատկապես այդ վերջին օրերին, էլի։ Չէ, ոչ մի բան այդ բան չէր ասում։ Իմեջ չէ տվացին դողերտալ։ Իսկ կհիշեք Գարիկից ինչ-որ խոսքեր, արտահայտություններ, որ շատ էր սիրում, որ իրեն էր բնորոշ։ Այնքան բան կա հիշել, որ մեկ հիշել։ Ինչ-որ մեկը, որ ինչ-որ մի դրվակ կհիշեք Գարիկից, որի մասին հիշելիս, թեկուզ մանկությունից, որի մասին հիշելիս։ Միշտ ուրա։ Միշտ ուրա կգար, ինչ կա դեց։ Եթե այդ մենք տանս ենք դեր քպել ուսիս ժպիտով էլ գնաց բանը։ Հա, լավ, ճանաչ։ Երբ եք գտել Գարիկի մարմինը։ 11 նոյեմբերին։ Մեր ուրիշի կարն դու դինիսնի չտապեր։